Ale fíkat tak, kurátní futbolista je. Desi Re. No Hatsumi je v gól, Mixero. Našali Hatsumi kombinace, je vidět. Ունի եւ ինչքան հաճախ է սխալվում Վանը Ուգաչուկվոյի բուգո Եթե այս կապ հաստեն կամային հաղթանակի հենց առաջի րոպեների Ջոնել Դեսիրեն է ներվում առաջ փոխարցում եւ պետք է հիմա եզրափակել հաշիվը բացված է 1-0 Ուգաչուկվոյի ունե դառնում գոլի Երեք մեկ է դառնում Աշիվը, ուրարտ կան արձակում Աշնանի Քոչարյանն է, որը մինչ այս ծախից է խաղում, Իվուն կարող է արբացել, Էրվից արբաց եւ գոլ Ուգո Չուկվոյի Իվու Տեղափոխել առաջ Իվու Հակոբյանն է բացում Չեմ ասելու, սա հարց է, որ ինչ որ պատճառ ունի Կարեն Բելքոնյանի համար 27 գաբաջոսը եւ կենտրոնական արձակող Վլադիմիր Ֆիլիպով համար 7 վտանգավոր Զախեզեր առաջարկում եմ վերհիշել տեխնիկայի կազմերը սկսենք այս անգամ ուրարտուից դարձավ պահը Սակիս դրիդարպաս Իվո Դաշալինը կա Սինյեր գիպովը եւ Իպեի Վիլյամսը բայց գուցե սխեման փոխի Արզումանյանն է ու Գոչկով խաղալու տեսանկ ունից որևէ խնդիր չունի նաեւ որոշումներ լավ է կայացնում եւ Գիրդակ Միրկոտը եւ փոփոխություններ կան իհարկե շատ փոփոխում է գնդակը նորավանքը բավականին երկար ձգվեց 7-ամյա դրանի թիմը Իվու հիանալի է խաղում բան հրապարակ Իվու Ձախեզրում բացվել է Օլեգ Գոլյակովը եթե իհարկե Իվու Բանջոն, բայց նրանք մեն սաղար նա պաշտպանեց Իվու Սում Ուրարտուն ուներ տարածքային մեծ առավելություն վտանգավոր պահեր եւս ունեցավ Ուրարտուի մոտ Thank you.
Իվու։ Գերազանց է գործում Իվու ոտքերի արանքով Ալեշանդրե Օլիվերայի, Հակոբ Իրանյան։ Հացումակ։ Իվու։ Ոտքից փոխանցում Գիտինյա։ Ոչ։ Գարմալակյան և ոչս ու իվուն պայքար գնդակի համար դու ազավան երկրով ասավ գնդակի կոմեր սկանալակված իրավիճակ կոնայի վումորի Գոչուկ ու իվու արվածը չի ստացվում հակագրով թույլ կտա ու Գոչուկ ու իվուն ոչ Պարոն Մոսկանյանը չէ խախտել անոնները հավաքականում իր թիմակցի նկատմամբ Գոչուկ ու իվուն Սապաշտպան Միխայլովիչը Աշկերտին Մե Հանցում Մայնի նապատ Մարիբոր ապրվի կոնքրետն ու դրուգով մապովրեմեն ու դամոպատ Կիրիեքոն է արվացում Պատում են արվացի ճանապարը Պետրոս Ավետիսյան Ավետիսյանը վերադարձել է Իսկ եկ ապտանությունց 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 եկ ապտանությունց